Ստացնել ստանդարտը, բարձրից փոխանցում Տուգանային իր հարակ եւ գնդակը դարպասում է, հաշիվն հավասարվում է 3-3։ Եթե ճիշտ նկատեցին, սա ինքնագոլ էր, Սալունն է տոնում իր թիմի հաջողությունը, բայց ինձ թվաց, որ Ալեքսանդր Կարապետյանը դարձավ ինքնագոլի հեղինակ, սպասենք կրկնապատկերին եւ կտեսնենք։ Ահա այսպես Նոան երկրորդ խաղակեսում ունեցավ 2 հնարավորություն եւ 2-ն էլ օգտագործեց Պետրոս Աֆաջանյանի հրաշալի գոլը հերվից եւ Սալուի խփած գնդակը կամ մի